Ճրագործությունը բարեկամ կանանցով բիզնես են դարձրել։ Տիկինգանեի պատրաստած բնական առանց շաքարի ջրերը խիստ պահանջված են։ Մրգեն իրենք են աճեցնում, իրենք էլ պատրաստում։ Կարտադրությունը կշատացնենք, ջերմոցներ կկառուցենք։ Գյուղ ոլորտի բոլոր հաջողակ կանանց մեկտեղ էլ է օգսվում։ Աղավնիկ Դանելյանի կոոպերացիան անասնաբուծությամբ է զբաղվում Գեղարքունիքի Գետիկ գյուղում։ Կատնամթերքը լավ վաճառվում է, բայց նոր արտադրություն սկսելու համար շուտ է, փող է պետք։ Բայց մեղրի արտադրությունում արդեն առաջընթաց ունեն։ Ես տարվանից արդեն լիցենզավորված վաճառքը որոշել ենք սենց բանկաներով վրիգու պատեթավորումը կատարել եւ վաճառել։ Գյուղ ոլորտի բիզնեսվումենների կողքին իրենց արտադրանքն է ներկայացնում Սիրիա Հայկանեկ։ Հայաստանում գտնվելու 1.5 տարին Ռշտունիների ընտանիքը սեփական բիզնեսը սկսելուն է տրամադրել։ Արևելյան ու հայկական թխվածներ պատրաստող հալեպա հայերը արդեն ունեն իրենց մշտական պատվիրատուները։ Բաս գործի մեջ ավելի առաջացան, ավելի սկսավ ընդունվի, որ նոր-նոր դարբեր բաներ են սելով, երբ համին գնային, արդեն անշուշտ հաջորդին իդ կուզվի գոր։ Գյուղ ոլորտում զբաղվածների 58%-ը կին է։ Սա հաշվի առնելով է գյուղնախարարությունը փորձում է կանանց աջակցել պետական ծրագրերով։ Պետական ծրագրերում մեծ մասնակցություն ունեն հենց կանայք։ Նշեմ, որ անցած տարի վարկերի սուբսիդավորման ծրագրով եղել են 14,500 վարկառուներ, շահառուների 20%-ը եղել են կանայք։ Կանանց գյուղական բիզնեսին նաև Եվրամիությունն է աջակցում։ Արևելյան Եվրոպայի փորձն են այստեղ բերում։ Ոլորտի փորձագետները համոզված են, որ կանանց կոոպերացիաները պետք է ստեղծել այն շրջաններում, որտեղ ընտանիքները փոքրեն, տղամարդիկ էլ արտասահմանում են աշխատում։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ԺԱՄԼրատվական։